Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի դեկտեմբերի 6-ից 7-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 4 դեպքից բացահայտվել է 1-ը։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 3 և զենքզինամթերքի արգրավման 1 դեպք։ Բացահայտվել է գողության 11, խարդախության 4, ապօրինի ծառահատման 2 և յուրացման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 8, սպանության, կողոպուտի և խարդախության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 9 ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։